Բալիում Չինաստանի առաջնորդ Սի Ցզինպինի հետ հանդիպման ժամանակ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կոչ արել Փարիզին եւ Պեկինին միավորվել Ուկրաինային աջակցելու հարցում, ակնկալելով ճնշում գործադրել Ռուսաստանի վրա Ուկրաինա ներխուշելու համար։ Չինաստանի առաջնորդը սակայն իր խոսքում չի հիշատակել հակամարտության մասին։ Նա միայն կոչ արել երկու երկրներին պահպանել անկախության, ինքնավարության եւ գործակցության ոգին։ Գերմանիան ազգայնականացնում է ռուսական հսկայ էներգետիկ Գազպրոմի տեղական մասնաճյուղը, որպեսզի խուսափի այս գազի մատակարարի սնանկացումից։ Գազպրոմը կկորցնի նաև Եվրոպայի գազի մատակարարման մեկ այլ կարևոր ենթակառուցվածքի՝ Յամալ Եվրոպա գազատարի նկատմամբ վերահսկողության մի մասը։ Այս խողովակաշարի կարևոր հատվածն անցնում է Լեհաստանով, որի կառավարությունը ևս հայտարարել է, որ կստանցնի ռուսական խմբի բաժնե տոմսերը։ Գերմանիայի դեպքում սա կարևոր էներգետիկ խմբի երկրորդ ազգայնականացումն է 3 ամսվա ընթացքում։ Բեռլինն իր հերթին ընկերությունում կներդնի 225 միլիոն եվրո, այսպիսով դառնալով միակ նոր բաժնետերը։ Չինաստանում անշարժ գույքի լուրջ ճգնաժամից հետո կառավարությունը ներկայացրել է ոլորտին օգնելու միջոցառումների նոր փաթեթ։ Պեկինը դեռ 2020 թվականին ընդունել էր կոշտ վարկային սահմանափակումներ անշարժ գույքի ընկերությունների համար, ինչը սրել էր երկրում անշարժ գույքի իրացման խնդիրները և ստիպել բազմաթիվ ընկերությունների պարզապես դադարեցնել պարտատոմսերի վճարումը։ Ավելի քան 2000 տարվա պատմություն ունեցող բրոնզե ձեռնոցում, որը հայտնաբերվել է Նավարայում, պահպանվել է բասկերենի ամենահին տեքստը։ Այս մասին հայտարարել է Իսպանիայի տարածաշրջանային կառավարությունը, նշելով, որ այն բասկերեն լեզվով գրված ամենահին և ամենաընդարձակ փաստաթուղթն է, որը հաստատում է այս տարածքի հնագույն բնակիչների կողմից գրի օգտագործումը։ Կտածոն, որը հայտնաբերվել է Իրուլեգուի հնագիտական վայրում, ըստ գիտնականների դրվել է տներից մեկի դրան մոտ, տները դժբախտությունից պաշտպանելու համար։ Ձեռնոցի վրայի գրությունը ժամանակակից բասկերենից թարգմանաբար նշանակում է հաջողության, բարի նշան։ Իսպանիայի մայրաքաղաք Մադրիդում բազմաթիվ ցուցարարներ են դուրս եկել փողոցներ կոչանելով բարելավել տարածաշրջանում հանրային առողջության համար ներկա պայմանները։ Ըստ կազմակերպիչների, երթը պաշտպանում է ոչ միայն հանրային առողջության իրավունքը, այլև ավելի արդար և ժողովրդավարական հասարակության իրավունքը։ Աֆղանստանում թալիբների գերագույն առաջնորդը դատավորներին կարգադրել է ամբողջությամբ կիրառել իսլամական օրենքը։ Սա ներառում է հրապարակային մահապատիժներ, քարկոծում, մտրակի հարվածներ և անդամահատումներ։ Պատիժը նախատեսված է նաև գողությունների համար։ Թալիբների խոսնակ Զաբիհուլլահ Մուհաջիդը նշել է, որ հրամանը տրվել է թալիբների գերագույն առաջնորդ Հիբաթուլլահ Ախունդզայի կողմից դատավորների հետ հանդիպումից հետո։